շնորհակալություն։ Պարոն Ղազինյան, դուք ձեր ելույթի վերջում նշեցիք տվյալ պաշտոնի կարևորության հանգամանքը, նշեցիք, որ ձեր համար կարևոր չի մենք ձեզ կընտրենք, թե ոչ։ Բայց մեր համար շատ կարևոր է, թե թեկնածուն, ունենալով նաև պատկերացումներ, թե ինչ պետք է անի, նաև կարևորի, թե ինչպես պետք է ընտրվի նաև մեր աջակցությամբ, որովհետև վերջին հաշվով խոսում ենք Դոնթի բանաձևի մասին, և այդ բանաձևը բացի որ տալիս է իրավական հնարավորություն, նաև տալիս է պարտավորություն, որպեսզի մենք ընտրելուց էլ մեր ընտրությանը նաև տեր լինենք։ Դուք դատարանի դահլիճում, եթե չեմ սխալվում, ասացիք, որ ձեր համար կարևոր էր ոչ թե օրենքի ուժով դուրս գաք կալանքից, այլ խափանման միջոցով։ Ճիշտ եմ հիշում։ Եվ դրանից հետո կարճման հանգամանքով։ Դրանից հետո ձեր հայրը ասաց, որ Հայաստանում կա այնուամենայնիվ արդարադատություն։ Հիմա մենք բնականաբար երկընտրանքի առաջ ենք կանգնելու, որովհետև այսպես թե այնպես դատախազը ձեր հետևից գալու է, ինչքան էլ իրավաբանական ֆակուլտետ ավարտած լինի։ Չի կարա չգա, որովհետև դուք օրենքի ուժով եք դուրս եկել և քրեական գործը չի կարճվել։ Հիմա այդտեղ խնդիր տեսնում եք, թե չէ, եթե գա և գալու արդյունքում ձեզ տանի, այդ դեպքում ֆրակցիայում դուք որ քննարկել եք ձեր թեկնածության հարցը, այդ տվյալ իրավիճակը հաշվի առել եք, թե ոչ։ Եվ եթե դժվար չի, հիշեցնեք քրեական գործի մասին որոշ բաներ, որպեսզի մենք պատկերացնենք, թե ինչով եք դուք մեղադրվում։ Ինչում եք մեղադրվում։ Շնորհակալություն։ Նախ առաջինը չեմ Կներեք, պարոն Ղազինյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղերը և դադարեցնել շշուկները։ Շարունակեք։ Ես բառացի ասել եմ հետևյալը, որ ցավում եմ, որ օրենքի ուժով եմ դուրս գալիս, և ասել եմ, որ ոչ թե պետք է կարճվեր, այլ պետք է չլիներ այս քրեական գործը։ Երկրորդը, ինչ հայրս է ասել, ես մեկնաբանեցի, կարծում եմ, որ որևէ մեկի, համենայն դեպս իմ ընտանիքի անդամներից որևէ մեկը չի ասել, որ 100%-ով արդարադատություն չկա, և կարծում եմ նաև մեր թիմակիցները։ Ինչ վերաբերում է գլխավոր դատախազի գալուն, այս դիսկուրսը ծավալվեց ձեր գործընկերոջ հարցից, բրգաձև, չգիտեմ ինչ։ Այդ իսկ պատճառով ես ասեցի, որ այո, այդ հորս ասած խորհուրդը չի լսվել կամ չի կատարվել։ Դատախազի գալու հետ կապված բացարձակ խնդիր չունեմ, որովհետև բազմաթիվ դատավորներ, դատախազներ, այդ թվում նաև իմ համակուրսեցիներ, մենք քաղաքական տարբեր տեղերում ենք, ուղղակի կարծում եմ, որ, գիտեք, բումերանգի օրենքը միշտ գործում է։ Ես իմ հոր դաստիարակությամբ և խորհրդով ապրել եմ միշտ այնպես, որ որևէ մեկը չկարողանա իմ, այսպես ասած, դեմը դնել ինչ-որ մի բան, որը ես քննադատել եմ և այլն։ Ես չեմ ասում, ես սուրբ եմ եղել, ես չեմ ասում, ես ամբողջ կյանքում անմեղ եմ եղել, բայց ինչ։ Չէ, հետաքրքիր էր ձեզ լսելը որպես պետիրավականի նախագահ, արդեն երևի, էլի։ Հիմա իմ քրեական գործի հետ կապված հանդիսանում եմ Ուժեղ Հայաստան խորհրդի անդամ։ Եղել եմ Երևանի պատասխանատուն ընտրությունների ժամանակ, 470 ընտրատեղամաս։ Քննիչին ասել եմ, որ եղել եմ բացի Սյունիքի մարզից, էդ էլ ուղղակի չի ստացվել ժամանակային առումով, Հայաստանի բոլոր մարզերում և բազմաթիվ մեր գրասենյակներում։ Երևանի գրասենյակներում եղել եմ շատ ավելի հազվադեպ։ Այն գրասենյակում, որտեղ գաղտնալսումը իրականացվել է, եղել եմ 3-ից 4 անգամ այն ժամանակահատվածում, ըստ քրեական գործի, որ ժամանակահատվածում, որ գաղտնալսվել է այդ տարածքը։ Խնդրել եմ ընդամենը, շատ կարճ եմ ուզում ասեմ, պատկերացնեք, համոզված եմ, որ կպատկերացնեք, ասել եմ, գաղտնալսվելը, ներքին արտաքին դիտումը, խնդրում եմ, իմ պիլինգով հեռախոսի հանեք, կտեսնեք որտեղ եմ եղել այդ պահին, հենց տեսնեք, այդ շտաբում եմ եղել, միջած բնավորություն չունեմ հեռախոս անջատելու ու կորելու։ Հենց տեսնեք, այդ շտաբում եմ եղել, մի հատ ձեր օպերատիվ մասով բերեք այդ ժամանակվա, վերջը խոսացել եմ, չէ՞։ Ես էլ մի քիչ տենց քիչ խոսացող եմ։ Արձագանքեք, ժամանակը չսպառեմ։ Արձագանք։ Դուք հիմա նկարագրում եք իրավիճակի ձեր պատկերացումը, բայց քննիչը կարող է ունենալ այլ պատկերացումներ, այլ տեղեկատվության կրող։ Հիմա խնդիրը քրեական գործի հետ կապված դատախազի գալու եւ գալու արդյունքում ձեզ տանելու պարագայում ֆրակցիան ինքը այդ սցենարը քննարկել է թե ոչ, ես դրա մասին եմ հարցնում։ Դե չհասցրեցի ուղղակի, քրեական գործի հետ կապված Մաքրուհին իր մոր հետ խոսելուց ասում է Ղազինյան Դավոն 1 400 000 դրամը բերեց տվեց, ասեց էս ընտրակաշառքի փողը։ Այդ հա, չէ, նախապատրաստում։ Ստեղ եկեք իրավական ճիշտ բանը տանք, չեմ հասցրել տամ, էլի նախապատրաստում իհարկե։ Ինչ վերաբերում է ֆրակցիային, գիտեք, սենց ասեմ, այնպես չի, որ չեմ ուզում դատախազը գա, անկեղծ եմ ասում, որովհետև մի հատ բոլորս կլսենք, այդ ամբողջը կհասկանանք, եւ այնպես էլ չի, որ մտածում եմ, որ չի գալու։ Միանշանակ։ Ինչ վերաբերում է ֆրակցիային, ես համոզված եմ, որ պարոն Կարապետյանը շատ լավ պատկերացնում է, որ ում էլ առաջադրի, այդ վտանգը գլխին կախված է, կապ չունի այն առումով, որ կարան նույն իմ ձևով մի հատ ինչ որ կիսատ պռատ ուրիշի երկու հոգու խոսակցություն բերեն եւ ինչ որ մեկին տանեն։